Ժողովուրդ, հաստատ ես հրապարակում ինձանից ավելի վատ երկող չկա, բայց ստեղ երկելը չի կարևոր, ստեղ ուժն ու ոգին է կարևոր, մի հատ բոլորով այս հրապարակից կոչով դիմենք մեր բոլոր հայրենակիցներին, խնդրում եմ բոլորով, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, դերճակա ունի, պիտասնիկ սասուն, հայերի հողը, մեզ է սպասում, դեր ճամպա ունենք, պիտասնենք սասում, կաջերի հողը, մեզ է սպասում. Արջապենք մեր կաշում է։ Ձայնը շկա, իդեպեսոր երդի ժամանակ մեր հայրենակիցներից մեկը, պայքարի ընկերներից մեկը մոտի կացավ, ասեց, ապեր, ձայնը չկա, պրծելա, ասեցի այ՞ աղբեր, ձենի ինչի սապեր, կամքը կա, ոգին կա, ուժը կա, վճռականությունը կա, ֆիզիկական ես հրել տեղնը, ուրեմն առաջ, էլ ձենի ում ապեր, ժողովուրդ, այսօր ֆանտաստիկ երթ ենք ունեցել Բանգլադեշի ուղությունից, ուզում եմ մի քանի դրվագով կիսվել ձեզ հետ, ովքեր երթի մասնակից չեն եղել կամ ուրիշ ուղությամբ են եղել, այսօր ևս մի անգամ շատ կարևոր արձանագրում արվեց երթի ժամանակ, երբ որ մենք միասին ենք, ուսուսի տված ենք, մի վրուս դարձած ենք, ոչ մենք, Նիկոլը կլնի, ոստիկանությունը կլնի, Տոնիկորի հորոխբոր կնիկը կլնի, ով ուզում անլի, ոչ մեկ չի կարավ ես ճարդի, ոչ մեկ չի կարավ ես կատրի, ոչ մեկ չի կարավ ես կաննասնի, այսօր երբ ոստիկանությունը ուզեցավ բացել մեր պակաց փողոցը, մոտը որապես նեզ պատկեր ստեղծվեց, որ հայ-հայա ցուցարարները բերման էին ենթարկելու կարմիր բերետավորներին։ Նենց որ չենք կոտրվում միայն առաջ, մի քանի բան էլ երիտասարդների մասով ասեմ ու շատ չձանձրացնեմ ձեզ։ Այսօր երթի ժամանակ բերման ենթարկելուց առաջինը բերման ենթարկեցին մի քանի հոգի մեր պայքարի անչափահաս ընկերներից, ովքեր անչափահասը, դա ևս մեկ անգամ ապացուցում է մեր 13 տարեկան Արայիկը, հիշեք իրան, խոսքերը, որ Նիկոլը անգամ անչափահասներից, անգամ 13-15-5 տարեկան երեխաներից վախում է ժողովուրդ, ասենց, որ բոլոլով իրար է տնենք ոնցը միշտ վախենալով ու միշտ պախնելով, մեր երիտասարդների մեծամասնությունը վստահորեն ասում եմ, մեջից դողում է, ուզում եմ միանայս պայքարին, բայց խանգարով հանգամանքներից մեկը իթիվս այլ հանգամանքների, այն է, որ իրավիճակներ ալում, որ ծնողները վախենում են ու իրանց երեխաներին չեն թողնում, որ գան միանան պայքարի, այս ծնողների վախենալու մասով մի հատ երեխանից դրվակ պատմեմ, մեր հայրենակիցներից մեկը գուցե հիմա էլ մեր շարքերում այստեղ կանգնածավ, երեք մոտեցավ, ինչ չէի ճանաչում, տարեց մարդեր, ասեց, ես հետս բերել եմ իմ երկու աղջիկներին, տղա ջան, հանձնում եմ ձեզ, փողոց բագել կլինի, պլակատ բռնել կլինի, ինչ կարան անեն, խնդրում եմ իմ երկու աղջիկներին ներգրավի ամեն ինչում, որ ես իմանամ, որ առավելագույնը տվել եմ, առավելագույնը հանել եմ, դրանից 5 րոպե հետո բերեց իրա 12 տարեկան տղային, բա Հովոջան, տղաս ճիշտա, պուչուրա, բայց կարծում եմ էլի կարան ինչ-որ բանով ձեզ օգնի, իրան էլ վերցրեք ձեզ, նենց որ,
դիմում եմ մեր երիտասարդների ծնողներին, Ջորջը, վախենալու ոչ մի բան չկա, վախենալը հետո կլինի, եթե հիմա մենք չհաջողենք։ Այո, այո։ Նեծ որ ձեր երեխաներին դուք ինքները տներից հանեք, ձերներից բռնեք ու բերեք ստեղ կանգնացրեք, որովհետև սա երիտասարդների պայքարն է, սա մեր ապագայի պայքարն է, ժողով, սա վաղվա Հայաստանի, վաղվա Արցախի, մեր, ձեր, բոլորից երջանիկ ապրելու պայքարն է։ Մեր հոգու պարտքը։ Ու վերջում, մեր խնդրում եմ, էլի, մեր այդ պայքարը ստեղից անհավանական անելու ու կամերաներով էլ անհավանական լինելու, այնքան շատ է։ Մեր բոլորի ձեռքերը վեր, գիտեմ շատ են ասում ես բեմից, բայց այսօր նրան չեն ասել։ Գրդերի դրան գորը! Բոլորով միասին, պայքար, պայքար!